Երբ մեծանաս, ինչ ես դառնալու։ Ձեզ էլ են չէ այս հարցը շատ տվել։ Ու բոլորս ունեինք պատասխանի մեր տարբերակները, մեր մանկական երազանքներն ու ցանկությունները։ Մեկը երազում էր բժիշկ դառնալ, մյուսը ոստիկան, մի ուրիշն էլ երգիչ։ Իսկ իմ պատասխանն այնքան էլ դուր չէր գալիս մեծահասակներին։ Մետրոյի վարորդ։ Ամեն անգամ հպարտ պատասխանելուց հետո ես սպասում էի գովասանքի խոսքերի ու միանգամից հիասթափվում էի, երբ գովասանքի խոսքեր լսելու փոխարեն հանդիպում էի դեմքի տարօրինակ արտահայտությունների, որոնք այնքան էլ հուսադրող չէին։ Ինձ միշտ ասում էին. «Ախր բալիկ ջան, դու աղջիկ ես ու պիտի մի աղջկական բան ընտրես, կամ ոնց կարա է աղջիկը վարորդ լինի, էն էլ մետրոյի»։ Ու այսպես իմ պարզ ցանկությունն ուղղակի երազանք մնաց։ Այսօր ես արդեն հասկանում եմ, որ մեր հասարակությունում կինը կարող է մեքենա ունենալ, միայն թե լվացքի։ Դե էլ ինչ մեքենայի մասին է խոսքը, եթե հայ կինը պիտի տանը նստի ու խոհանոցում աշխատի։ Շատ հետազոտություններ կան այս խնդրի հետ կապված։ Ես էլ որոշեցի հարցուփորձ անցկացնեմ համագյուղացիներիս ու համակուրսեցիների շրջանում։ Ու արդյունքում իմացա, որ կանանց մեծամասնությունը բոլորովին այլ մասնագիտություններ կընտրեր, եթե չլիներ հասարակության ճնշումը։ Ինձ մանկուց հետաքրքրել է այն հարցը, թե ինչու ենք մենք տարբերակումներ դնում մասնագիտությունների միջև։ Այդ ով եւ երբ որոշեց, որ մի մասնագիտությունն աղջկական է, մյուսը տղայական։ Երևի հենց փոքր տարիքից էլ գալիս է խնդիրը, երբ երեխաներին սովորեցնում են, որ օրինակ աղջիկները պիտի խաղան տիկնիկներով կամ այսպես կոչված աղջկական խաղալիքներով, տղաները մեքենաներով ու զենքերով, կամ որ տղաները պիտի ընկերություն անեն միայն տղաների հետ, աղջիկներն էլ միայն աղջիկ ընկերուհիներ ունենան։ Այ վերջերս Բոսնում էի այգում ու հանդիպեցի ֆուտբոլ խաղացող մի խումբ տղաների։ Իրենցից հեռու էլ մի աղջիկ, որ տխուր կանգնած էր։ Սովորության համաձայն մոտեցա հարցնեմ, թե ինչի ամենակ, ու իմացա, որ աղջիկը ֆուտբոլ խաղալ շատ էր սիրում, ուզում էր միանալ ընկերներին, իսկ իրենք մերժել էին պատճառաբանելով, թե ինքն աղջիկ է ու ֆուտբոլի հետ կապ չունի, եւ իրենք աղջկա հետ չեն խաղա։ Տղաների հետ երկար բանակցություններից հետո ինձ հաջողվեց աղջկան խաղի մեջ մտցնել, ու գիտեք ինչ, նա բոլորից էլ լավ էր խաղում, ու մեր համար տղաները ոչ միայն սիրով շարունակեցին խաղալ, այլև խոստացան աղջկան իրենց բոլոր խաղերին հրավիրել։ Մի ուրիշ օրինակ բերեմ։ Վերջերս կարդացի, որ ծնողները հակված են 4 անգամ ավելի շատ ասել իրենց աղջիկ երեխաներին զգույշ եղիր արտահայտությունը, քան տղաներին։ Ու սովորաբար նրանք ավելի շատ անհանգստանում են, երբ բակում խաղում են իրենց աղջիկ երեխաները։ Ու նրանց ավելի շատ են զգուշացումներ անում առկա վտանգների մասին։ Հետո էլ, երբ երեխաները մեծանում են, աղջիկների մոտ ձևավորվում է այն կարծիքը, թե իրենք ավելի շատ պաշտպանության կարիք ունեն, իսկ տղաներն ավելի ինքնուրույն են։ Ստացվում է, որ ոչ թե տղաները ծնված են հենց ղեկավար լինելու կամ աղջիկները ուսուցիչ լինելու համար, այլ մենք ենք այդպես դաստիարակում։ Այ, օրինակ ուսուցիչների դեպքում։ Մարդկանց մի մասը կարծում է, թե ուսուցիչ լինելը կնոջ աշխատանք է։ Մյուս մասի կարծիքով էլ տղամարդ ուսուցիչները քիչ են, որովհետև աշխատավարձն է ցածր։ Սակայն համաձայն The New York Times-ի, չնայած բարձր աշխատավարձին, Ամերիկայի Միացյալ Նահանգներում նույնպես ուսուցիչների 3/4-ը կանայք են։ Շատ անգամներ էլ լսել եմ, որ մարդիկ ասում են, թե կինը չի կարող լավ ղեկավար լինել։ Բայց Harvard Business Review-ի հետազոտությունները ցույց են տալիս, որ կին ղեկավարների աշխատանքից հաճախորդներն ավելի գոհ են, ու սովորաբար նրանք ավելի լավ հարաբերությունների մեջ են աշխատողների հետ։ Կարծում եմ, բոլորդ էլ կհամաձայնվեք, որ կին ղեկավարների կամ տղամարդ ուսուցիչների շատ լինելուց մեզ ոչ մի վտանգ էլ չի սպառնում։ Ընդհակառակը, ավելի լավ աշխատանքային միջավայր է ստեղծվում մեր դպրոցներում ու աշխատանքի վայրերում։ Մի բան էլ հիշեցի։ Մի ժամանակ
Գրեթե բոլորը կարծում էին, թե կինը չի կարողանա մեքենա վարել կամ տղամարդը կնոջ մազեր հարդարել։ Իսկ այսօր մենք ունենք գրեթե հակառակ պատկերը։ Կանայք մեծ մասամբ իրենց սանրվածքը վստահում են տղամարդկանց։ Տղամարդիկ էլ 3 անգամ ավելի շատ են մեղադրվում ագրեսիվ երթևեկության համար ու 25%-ով ավելի շատ են դառնում ավտովթարների պատճառ։ Իսկ ինչ եք կարծում, հնարավոր է, որ մի օր ես էլ դառնայի աշխարհում շատ քիչ կին մետրոյի վարորդներից մեկը։ Դուք էլ մի օր ինձ տեսնեիք ու ժպտայիք։